Վարդանան Ճագադամարդին նվիրված աշակերտական հանդիսության բացման խոսքը արդասանեց վարժարանի աշակերտներեն Ավո Ջենանյան, որը ասաց, թե այսօր հայ ժողովուրդը գարիք ունի նոր վարդաններու հաղթահարելու համար բոլոր դժվարություններն ու դակնապները. Օրվան պատկամախոսներ վանացայինի դնորեն Ավո Գիդանյան, որ հայտնեց, թե ժողովուրդներու պատմության մեջ հազվադեպ է 1559 տարի ետք բարդության հիշադակումը, սակայն հայության համար Վարդանան Ճագադամարդին բարդությունը նույն ինքն առիթ էր Վարդանին դիբարով առաջնորդվելու և հետագա օրերու մասին խորհրդածելու. Գիդանյան շեշտեց, որ Վարդանան Ճագադամարդին ընթացքին հայության ձեռք բերած փարոյական հաղթանակը հայության քոյության երաշխիքը հանդիսացած է. Գիդանյան, անդրադառնալով հայոց ցեղասպանության, նշեց, որ ապրիլ 24-ին ալ հայությունը բնաճնչելու փորձ կատարվեցավ, սակայն այդ ալ ցախողեցավ, որովհետև հայությունը գարաճնորդվեր Վարդանի ոգիով։ Իսկ խոսելով հայ-թրքական հարաբերություններում վերջին զարգացումներում մասին, Գիդանյանը ասաց, թե երբեք թույլատրելի չէ հաջորդ սերունդներուն հաշվին տալ որոշումներ, որոնք կասկածի դակ գարնեն հայոց ցեղասպանության պատմական իրողությունն ու հայության արդար պահանջները։ Գիդանյան իր խոսքը եզրափակեց գոչուղելով ներկաներուն հետևելու Վարդանի ուղին ու շարունակ ոչ սելու բոլոր այն քայլերուն, որոնք կխոչընդոտեն հայության տարավոր երազին իրականացումը։ Հանդիսության ընթացքին քաղարվեստական հայդակիրով ելույթ ունեցան հայ գաթոյի ղեկավար Կարբոյան Պարծակույն վարժարանի աշակերտները, իսկ Վարդանան Ճագադամարդին նվիրված աշակերտական հանդիսության ավարտին խոսք առավ վարժարանի դնորենուի Ռիտա Բոյաջյան, որ շեշտեց, թե Վարդանանց հաղթանակով այսօր հայ դպրոցն ու եկեղեցին գբահբանվին և այս կառույցները գբահվին այնքան ադեմ, որ Վարդանանց տոնագադարությունները այսպիսի դարողությամբ կկատարվին։ Իսկ հայր Վարդան եպիսկոպոս Աշկարյանը ասավ, թե հայ դպրոցի մեջ հայը հայ կմնա ու անվարդանի շունչով կտաստի արագվի։ Աշկարյան շեշտեց, թե լուսավորիչի հավատքը կգբահբանվի Վարդանի դիբարին ընդմեջ են, ու այդ դիբարը միշտ պետք է փոխանցել նոր սերունդներուն։